Evet, ses çatıyorum. Nasıl da et? Mesaj. Es vor hametek bier, yete manatela. Teriz unes el isantis, voltev jogovurte tapov garu yavama. Okay. Der unen, hello unen. Kani unen bazelov debi bier. Kasseher aposi hamar merkerum kadena. Oh, kochkatela da. Da varum jan. Unuteko? Es versnum em yer. Es versnum em bier jan. Bier alın istabet. Դեկտեմբերի 8-ն է, Բեկի 5 ամյակը։ Ինքը քեզ շատ է սիրում, այլ երեխեք որ գալիս են, խաղում, ավազում է հետները, սիրում է էփել, թափել, իրոք շատ է սիրում խոհանոցում գործանել։ Այսինքն ուզես cooking class անենք ծնունդի դուր, ասես այ երկի ոչ մեկին չեմ ասել որ ծնունդ, այ երեխեք ոնց գալիս են class-ի, տես գալու են։ Բայց համել մենք մեր համար ծնունդ ենք անելու։ Խափամա են պատրաստելու, գաթա են թխելու ու գամի կոնֆետներ են անելու, երեխեքի ամենասիրած բանն է։ Ուտենք կխաղանք, ուտենք կխմենք, քեֆ կանեն, կանցնի կգնա։ Պլանը հլը որ արագույթը, ոչ թե որը բա դուրս գալ, արագույթից անձրև մութ եղանակ է։ Անջատ ենք չէ դուրսը, բայց այսօր անձրև է սպասվում։ Օքեյ, ամենաահավորը, որ մեր դդումները, ասում եմ, այս մարդիկ, այս ամերիկացիները Հալոուինից հետո դդումը հավաքում են։ Ինչեր հետ գնացին, դդումները վերցրեցինք, երեխեք ավելացան դասին։ Հիմա տարբեր դդումներով ալինելու ղափաման։ Okay, land of play։ Ինքնուրույն դրվեց ապսե հանի լցրա։ Այնցենցեն նեղ ռոպեներին կգան ձերքը ինչ-որ բան կտան, որ ախ, այս երեխաները, խոսքով շուտ արթնացել ենք ու վազում ենք, երեկ ենք եկել, երեկ իրիկում ենք եկել Հանգստյան տնից։ Okay, խորիզանը։ Ինչ անձրև սկսեց գալ, արևը ոնց եկավ, տենց գնաց։ Բաղնել է անձրև, չէ՞ բաղնել անձրև։ Ուտի, մոյը մոտ էլ չէի կոկրտես։ Իրա ծնվել օրնել էր, չէ՞ անձրև, արամ։ Մութ, մութ էր, հիշում ես, մութ օր էր։ Անձրև ոտ օր էր։ Ոչ թե արև ծնվեց։ Ինչ արև, այնչ արև, այնչ արև, այնչ արև, այնչ նայն մաուրա դնելու։ Չես խալտեղա, իրա տեղնա ընտրով որ տեղ ենք կանգնելու։ Չէ տեղ ես, դու ստեղ ես կանգնում ես սոր։ You're the birthday boy, you stand here. Նաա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 ա
Դեր ունի քաշ քշի ծնունդի սփոցը։ Ես ուրիշ կանում ես ի՞նչ բան արի։ Քարացիլա, ի՞նչ ասում ես դեմա, հակայա։ Ոստանի բան ընդհատ։ Thank you.
խմելու են, խմելու։ Էնել ոնց են խմելու։ Դուք էլ լավ եղեք, դից դուք հասցրել եք գինի խմել եք թե չէ։ Անպայման, անպայման։ Խմել եք։ Կզարմանան։ Խմելուց։ Օ, նկարել է։ Հա։ Տասի պապի եմ ասել է։ Եղավ նունե ճապ եք, Անուշ եք խմել։ Առողջ եղեք, ձեզ լավ նայեք։ Ազիզ ջան, ձեզ եմ, ձեզ եմ հաջողություն, Ազիզ ջան, լավ ապրեք։ Հա, նունե ջան, դե ձեզ բարի գիշեր եմ ասում, այսօր լավ եք քնելու, լավ երազ եք տեսնելու, խոսացել եմ։ Դե լավ, դե լավ եղեք, կխոսանք։ Հարում եմ բոլորի, դարամի սամփյուրին։ Անպայման։ Հա, նունեց է, կհանում։ Եղամ ազիկեն, դե լավ, հաջողություն։ Դե լավ, ձեզ էլ բարի գիշեր։ Ահա։ Հա, դե լավ, հա։ Բարամ ճան, եկավ նստեց կողքը, զրեքի կպելավ ոտքիս։ Ասա որ լավ դաս էր, բեկս ինչ քան էր ուրախացել։ Ահար մտածեցինք, այս եղանակ ահավոր եղանակ էր, ուր պտի գնանք, էդ ինչ պետք անենք, որ ինքը իրան շատ լավ զգա։ Այս դասերը իրա ամենա լավ, ոնց որ ամենա լավ նվերն էր, մաման չեր որոշել է, ի՞նչ աշխատեի ես այսօր, բայց իրա այնքան լավ էր, բոլորիս էլ լավ ավելի ճիշտ։ Անջի, ոտս հիմա կջարդվի նենց ես հենվել։ Արքա ջան։ Անուշես, չմիտունս շուտ, հա։ Այն դեմ է։ Հետ անում ավանիր Անուշը լրջացել է, ընջարդուշ։ Կներեք եղ։ Արքայիս սարքայիս գալքոման ակեսը կերերը մնացել այս կանեքանի չի սորել, ես տաք եմ սիրում։ Ինքան համով էլ միջալից սկվաշով արեցի, միատ շնորքով կուլտուրական վերջում դու ես ուտելու, սիրում։ Անյութ վերսել, մի անգամ ինստագրամով ստորի եմ, ինչ է ուտում չէ ուշին, ու սենց իպեր պատարակ հաղս ես սենց կեսեցի մի հատ մաման, ու հետո պատարակախով ինչ որ տալիս է, սենց պատարակախով տվեց են ջին, հետո ձեր այսին հիմա մի հատ էլ մաման, իպեր ես եմ ուտում նույն պատարակախով, այդ բայց արժեր, արժեր է տանելը, ահագին մարդ պացվեց, էլ ինչ մի պատմություն է, ոնց կարելի է, մենք շատ ենք սիրում, կենթանասերում, սիրում եմ, են ջին շատ ենք սիրում, բայց նույն պատարակով չեն տուսում, ընդհանպես ինք առանձին ապսիրում, ամեն ինչ ոցրսենց ինչ լավ չի էլ, որ նույնի գտենք, մեր ուտելիքը ինքը սիրում ա, տանջվում են, ես սիրում այս դթումը, բրինձը, օգտակար է շատի միջալոց շներին, բայց ուտելիս մենք պետք հավուտենք, հետո իրական։ Մենք մեզ էլ առողտակար։ Մեզ մեզ դրանք էին պակաս։ Դրանք է դրանք էին, հաճան։ I'm scared of little thing now. Oh, you're scared? Yeah. They're gonna leave you in the house. No, she will say no. Ձնունդի եկած երեխեքին տոպրակներով կանխուտ էինք պատատել, հատատելուց առաջ է իրանց տվեցինք կերան, մինչ ծամունն է ես ուղը շատ ուզոմ, ահավոր վիճակա, երեխեն ոչ տեսելա, ոչ կերլա, հիմա ձնունդին եկան երեխեքը բուրդ դաժան արտահայտություն կա դեմքին, դաժան տխրության, կա տենց բան, կա, արկայի դեմքը տենց էր, այդ գույդի բակը մամ, այդ գույդի բակը, կանվետ այլ երեկ տա բան է, իրար հետ եմ պակել, մեզ նացիտում մի թարյատության, որ բաղը չլացի, բայց մարդուկին մի մարմին, ասես մի վիտո են կարը։ Կարի պարը։ Ստացել ես, ուհարկին։ Պարապ չեն մնում է։
Շատ ուշ վերջացրեցինք, ասում ա վիդեոը։ Նկարահանում։ Բեք։ Իմա նվերն է տանք թողել բաղգի։ Բեք։ Բեք, արի տղես։ Did it first. This is a simple gift. Open. Alkari, take a bath, man. I don't think he'll be very excited, but I think he will be, Mom. I will be. One more thing. I love this color. It's NHL Monopoly. I love NHL Monopoly Junior. Oh God! I'm so excited. Of course you are. I'm so excited. Yeah. Opening thank you, Asa. How got it? Yeah. Have Lily and Arna. Beck, can I get a hug? I'm always going to be delicate. Oh, I'm saying he's gone. Yeah. Open the kids' mouths. Here's something. Բայց ինչի՞ ես հողից ու գնաց, փաստորեն։ Նվերվեցիս հողից գնաց, անշնորհակալ երեխա։ Սա չեն անտենք փուլ չի այո, դենք երկու ֆրոնտով ենք հիմա աշխատում, անգլերեն, հայերեն։ Այս թե շեր սայս։ Եհա գայ արնակ։ Արկա մենք էլ ենք նվեր արել։ Մետ մամա պապայ, նա արկա ճան, ես թե տենք փուլ, I love you. He gave me two hugs. Beck, there's one more gift. Wait, Ari, Beck, wait! Right there. One side. One. Okay. One more. See, Beck! Beck! What is it? Beck, na incha berum apere. What? That's so big. Everyone watched the most unenthusiastic gift giving ever. Բեյ, հլարի, այմյատ նշանտի ունրախ ես,
Լավ է, լիտես ասում մամայպես առևտուրան, մեն ինչը որ պետք է երեխեքին, այն ինչի վրա որ ուրախանան, այդ էլ հետն է դնում, բայց ասենք կոնֆետի համար շատ ուրախացավ։ Իսկ ես իրենց ասում մամուկ կապույտ։ Առակս երևի կհավաքի, ես տեսականերին առնակի գործնամ։ Աննան դեմ քեզ լավ գործ պետան։ Տարս իրենի փրի արա։ Մենք երեկի պիցա պարտին սկսենք, ռուսականով խմորը անենք, պիցա անենք, քեֆ անենք, սողոց ենք, ես որ առավոտվանից դաս ենք անում ու մաքրում ենք հետո էլ։ Okay, լավ, մանապոլի են խաղում, մերոք սիրում են մանապոլի, մայլ այդ NHL հոկեի, չգիտեմ ինչ, հոկեի մանապոլի, այդ ուրեմն աշխարհը նալավ խաղում է։ Այս ձմերները, այս եղանակին երեխեքը սիրում են, այս board game են խաղում են։ Մի քիչ խելով խաղում են, հետո սկսում են կռիվները։ Okay, that's your going out first. Okay, doing good. Okay. Let's go, you're starting. Okay. Wait, which way are we gonna go though? We're gonna go this way. Yeah. I'm not good to it. It's kind of like back roll the dice. You made a gun out of it. Yeah. And then I can see. One, two, three. Mascot showdown. These are mascot showdowns. We have to restart the game. Sorry, but we have to. We have to play the cards. Oh. Mascot showdown. Yeah. Mascot. I shuffle. Okay, so you're gonna shuffle it so you get Bailey. What? Not Bailey. I love it. I want Sharky. Whoever gets Sharky. Հակին մեծ այս մեկինան, նույնքին ասում ալույթին ասցինքը չուսու, ես կվերսնում ետ գործով կարավ գդամ։ Ինչ գործի գնամ է դվերսնում գնում, այլա սրանով կգնա։ Սկիր այսնց պետում։ Հետ տղեց հետ համ կես համ նարը բեկին դա կասել ոնց որ մեկենայա ես կգնամ բեկին չեն տուպը չեն պահում այսինքն չի ախալա չուպտագործի տուպը պահում տանը հետ տալը հա կա ու կա բայց եթե բոլորը պասեն բոտան բոլոր տղամարդիկ ես մեկենայի պլաններ ունեն արդեն Այսը խամութը որ ասում որ իրոքի ստաս սկանի տարեկանի ես էլ կարան ենք անա մեկ-մեկ գնամ ես կոմենքոմ։ Խոսքով շատ ընտանեկան մեկենա ենք վերցի, հաճան։ Դու էլ աշկում ես։ Ամեն առաջին աչքը ես եմ դրա վրա դրել։ Արկա չես ուտում մանգոտ, մաման ուտի մաքրի։ Մաման չոր ուտի։ Հավաքի մանցեն կուսական առավ, որ սոված եմ։ Ստան իրենց ես խաղում եմ պետք, ձմեր պապիկն էլ որ բերեր ես մեն խաղը, բայց ավելի լավ բանը բերում։ Oh, Arka, your favorite one. Found it. That's great. I think this one's the best one. Bailey challenges you to make the referee's hands
sitting over high sticking. What the question? Only because they're made by sticking about the whole If you do, pull out $2. Oh, yeah, depends on what we're doing. Okay, not that bad. They don't have the orange bag. Do they have green? No. So that then. Okay, where's the dice you roll? I'm gonna give back the. Here, tell you to make a requisite. Did you just got it? Մանապոլյան ուր։ Միակ մանապոլյան երեխայիս հայրիկ էր։ Հա, մանապոլյան։ Լուրի ուրիշ պատմություն էր։ Լուրի ուրիշ կենացը։ Խմել նստել ենք, իսկ առավոտվանից չենք կերել, կերանք, խմեցինք։ Հիմա պետք է գնամ մի հատ տորտ բերեմ, մոմ դնենք վրան, փչենք, մի հատ խոհարարականում։ Շնորհակալություն ասեմ, մեր կորը ժողովուրդս ծնունդա շնորհավոր։ Մենք մի օր հետ ենք ոնց որ Հայաստան Ռուսաստաններից, իրանք արդեն ծնունդը սկսում են շնորհավորել, նշում են, խմում, հարփում են, մենք դեռ նոր միանում ենք։ Մենք խորհրդականում նկարահանենք, շնորհակալություններն ասենք, անցնենք առաջ, ողջ առողջ, ապրեք։ Լավն է սկինին։ Շարունակությունն ենք խմում։ Կեսից ավելը բանում խմեցինք հանգստյան վայրում։ Հետո ափսոս էր, ասեցի պետք է տանեմ հետը ստոն։ Ու լավ արեցի, շշնել պահելու եմ լավ ուշերի կենացը։ Երեխեք չեք ուտելու, էլ հավաքեմ, տորտ բերեմ։ Հա, չեք ուտելու, բայց գնում գալիս ուտում ա։ Տորտն էլ չեն ուտելու, բայց պետք է չեն տորտը։ Լի։ Դի թուրա։ Լի։ Մամա, հիսա տորտ եմ բերում արևս, գալու ես։ Արևս մի հատ էլ վանիչ բեր էլի։ Կերել խմել իր համար այսօր խաղացել վառ բզել, նվերները ստացել հիմա իրան 1000 տարի պետք է մաղչի։ Բայց դու ո՞վ ես։ Իշը Հայաստանը ո՞մեր ասես չեն դնում հիչում, կանչում, հիչում, ծնունդի լույսեր անջատում էին, ծնունդի երեխեն էլ կանով էր, ոգո ասում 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 Արնակին եք սպասում, Արնակ, լուսին մոմերն ենք վարում, երեխե։ Բեք, զմաչենք թի։ Բեք, քրիկը բան ասում, մյա տենք ինչ անջատ եք ծնունդա, թե ինչ ա հիմա, թե թի վիտ հիմա։ Հիմա, ես կիզորով, հոքրա, հոքրա, հլը, պեծ մի ասեք։ Արնակին եք սպասում, մինչև Արնակը չկա, մենք լավ չենք փչում։ Սպասի, ուզում ես նա փչես, հետո նա դեր Արնակը գա փչես, այո։ Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear Becky boy. Happy birthday to you. Make a wish. Let's do one more. Հասիք, մամա լավ չի իր գործից, հիմա հայրեն եք երբում տարե դարձ է այսօր, երեք չոխնայիքը ուշ հա, կոգնես, տարե դարձ է այսօր, տարե դարձ է այսօր, տարե դարձ է մեր հաղթեր համոր, ուշ բենքի։